Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, հարգարժան Սփյուռք, այսօր ազատ խոսափողի տաղավարում հերթական անգամ խոսելու եմ հայ-սաուդարաբական բարեկամության միացյալ պլատֆորմի մեր անելիքների մասին, որպես պլատֆորմի նախագահ մեր այս մոտ ամիսներում քայլերի, գործողությունների մասին, թե ինչ ակնկալիքներ, ինչ նպատակներ ունենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Տեսեք, գիտեք, կազմակերպ ես այս կառույցը, որ ստեղծեցի, ինքնանպատակ չէր։ Շատերը ցավոք սրտի մինչև օրս էլ կան, որ պեսիմիստորեն ոչ այսպես դրական դինամիկայով են մոտենում սույն հարցին, որ գիտեք ինչ կա, մենք հնարավորություն չունենք սաուդիտների հետ ինչ որ հաջողությունների, այսպես, այնպես, մեզ ուշադրություն, այսինքն մեր թիմին ուշադրություն չեն դարձնի, Հայկաշ ջան, ձեզ չեն ընկալի, բայց այսպես ասեմ, երբեք չեմ հանձնվում ու այդ սկզբունքներով նաև խորհուրդ եմ տալիս առաջնորդվեն բոլորը, կողքից ամեն ինչ կարող են ասել, բայց ձեր այսպես խոսած մարդկային այն հավատը վերգաղափարական գիգանտ տիտանային արժեքները մի կորցրեք։ Հիմա կապված Սաուդյան Արաբիայի պլատֆորմի հետ մենք հիմա այսօր հասել ենք այն փուլին, որ կային մարդիկ, ովքեր որ խոստացան, որ կընթառաջեն, կօգնեն, խոսքը բերվում է նաև ճանապարհածախս, մենք ուզում ենք մոտ մի 10 օրով մեկնել Սաուդյան Արաբիա, Ռիադ հանդիպումներ ունենայինք այնտեղ մեր գործընկերների, մեր գաղափարակից ընկերների հետ, բայց գիտեք, սուտը, կեղծիքը մարդուն կործանարար հետևանքներ է, ընդհանրապես յուրաքանչյուր մարդու տալիս է կործանարար հետևանքներ։ Եվ շատ մարդիկ ցավոք սրտի իրենց խոսքը մինչև վերջ չեն պահում եւ տեր չեն լինում իրենց խոսքին, ինչը ինձ համար մեծագույն ցավ է եւ նաեւ այդ մարդկանցից հիասթափություն է, որտեղ ես մարդուն հավատում եմ, վստահում եմ իր արածների, իր անելիքների դիմաց։ Ես մարդուն հավատում եմ իր քայլերի դիմաց, բայց այս տիպի ապաթիա, անտարբերություն չեմ հասկանում ինչի համար են ցուցաբերում, ինչևից է Աստված տվյալ անհատականությունների տվյալ մարդկանց հետ։ Հիմա հասել ենք այն կետին, որ նաև ուզում ենք ներգրավել ենք մի շարք մշակութային գործիչների, գործչի, ով ունի լայն կապեր այնտեղ նաև Արաբական Միացյալ Էմիրություն, դա Արաբական Միացյալ Էմիրությունները սերտ կապեր ունի նաև Սաուդյան Արաբիայի, բոլորը դա գիտեն։ Տեսեք, ես վերջի թագաժառանգ Մոհամմեդ բին Սալմանի նորին գրանցության վերջի հայտարարությունից հետո մոտ, եթե չեմ սխալվում, 3-4 օր առաջ մարդը հայտարարեց, որ այդ ծրագրերի իրականացումը, որը որ տեղի է ունենում արդեն Սաուդյան Արաբիայի մեջ, որտեղ 1/3-ով արտաքին ներդրումային այդ բաները, ինչ են ասում, աշխատանքները կրճատել են եւ հիմնականում երկրի ներսում են ներդրումներ, իրանք իրանց երկրի ներսում են ներդրումներ իրականացնում, համագործակցում են տարբեր կազմակերպությունների, կառույցների հետ եւ մասնավորապես նրա հայտարարությունը, որ հիմա ավելի քան երբեք մոտ ենք եվրոպական արևելք ստեղծելու նախկինում նա հայտարարել որ արևելքի Եվրոպան, Սաուդյան Արաբիան, հիմա էլ ասում է որ ավելի քան մոտ ենք արևելքի Եվրոպան, եվրոպական այսպես ասած արևելքի այդ ծրագրերին եւ սա դառնալու է լավագույն տարբեր ուղղություններով լավագույն գիտատեխնիկական, մարզական, մշակութային, կրթական առումով էպիկենտրոնը։ Հիմա հարց շատերին, օրինակ ըստ ձեզ եւ թագաժառանգ այսպիսի կոչեր անում եւ այս կոչերի հիման վրա նաեւ առաջարկում է միջազգային կառույցներին, կազմակերպություններին համագործակցել։ Սա լավ է թե լավ չէ։ Սա մեզ օգուտ տալու է թե չի տալու օգուտ։ Ինչ եք կարծում։ Յասիր Ալ-Ռումայանը, Սաուդյան Արաբիայի զարգացման ֆոնդի նախագահը, մարդը հայտարարությունների հրապարակային կոչերի տեքստով հայտարարում է, որ խոսում է, ասում է, որ բայց մեր դուրը պետք է գան թակեն, մենք իրենք պետք է ընկնեն մեզ խնդրեն, թե մենք պետք է իրանց ընկնենք խնդրենք։ Մեր հիմա գեր խնդիրը, որ մենք այս պայդրությամբ ունենք, դա ճանապարհածախսի ֆինանսավորման խնդիրն է, որպեսզի մեր ծրագրերը իրականացնելու համար մեկնենք այնտեղ, հանդիպումներ ունենանք համապատասխան գերատեսչությունների, մարդկանց, անհատականությունների հետ, հա մասնավոր սեկտորի, այսպես ասած, կառույցների եւ ընկերությունների եւ մեր ծրագրերը առաջ տանենք։
Եվ ես ասել եմ, որ կարևորագույն նաև կետերից մեկը դա այստեղ Հայաստանի Հանրապետությունում նաև Արաբական լիգայի երկրների հավատարմատար այս կամ այն ներկայացուցիչներին, դեսպաններին, հյուպատոսներին միջոցառմանը հրավիրելն է, որը ես պատրաստ եմ մոտ ապագայում իրականացնել, եւ այդ միջոցառմանը նաև, քանի որ եթե չեմ սխալվում, մենք դեռ դեսպանություն թե ունենք միգուցե չեմ հիշում, բայց իմ հիշելով որ չունենք Հայաստանի Հանրապետությունում Սաուդյան Արաբիայի դեսպանություն, մեր բանը գտնվում է բանում։ Մենք կարող ենք Վրաստանում Սաուդյան Արաբիայի դեսպանի միջոցով ինչ որ հարցեր քննարկել լուծել, բայց այնպես ես կարծում եմ, որ մենք պետք է այնպիսի քայլերի հաջորդական հերթականություն ցուցաբերենք, որ այդ ամեն ինչը լինի ավելի թիրախային, ավելի սկզբունքային, ավելի տեսանելի, ավելի շոշափելի, որովհետեւ երկար sense զիգզագաձև ճանապարհներով չգնանք։ Կարճ, առանց այդ զիգզագաձև ճանապարհների, որովհետեւ եթե մենք երկարացնում ենք մեր ճանապարհը, չունենք ռեալ լուրջ արդյունք, մենք sense պետք է գիտեղում դոփենք։ Հիմա ցավոք սրտի կային մարդիկ, որ խոստացան, ասացին, բայց ոնց հասկացա մինչև վերջ իրենց խոսքը չեն պահում, դե ինչ ասեմ, այս պահի դրությամբ ծրագրերը Սաուդյան Արաբիայում, հատկապես մշակութային, կրթական ծրագրերը, հատկապես ներդրումային ծրագրերը այնպեսի մեծ թափով են թռիչքաձև ձևով են զարգանում, որ ուղղակի պետք է մասնակից լինենք այդ ծրագրերին։ Եվ նույն իմ ասած Joy Over-ը, որ տեղի ունեցավ անցած տարի, Թուրքի Ալաջ Շեյխի, թուրքերի հետ կապ չունի, անուն ազգանունն է այդպեսին, զվարճանքների կոմիտեի նախագահն էր, ֆանտաստիկ միջոցառում։ Տարբեր ոլորտի մարդիկ մրցանակաբաշխության մասնակցեցին, կարողացան իրենց տվյալ երկրի մասնակիցները իրենց երկիրը Սաուդյան Արաբիայում ներկայացնել եւ դարեցին պատվով։ Հայաստանն է լինելու այդ կարևորագույն այդ ողնաշարի հենց էպիկենտրոնում, այդ ճանապարհների խաչմերում գլխավոր դերերի դերակատարներից մեկը լինելու այս կազմակերպությունը։ 6 տարի շարունակ խոսում եմ սրա առաջնորդության կարևորության մասին, մինչև այդ ոչ իշխանություններ կային, ոչ դիվանագիտական հարաբերություններ կար։ Եվ արել եմ, ինչ որ արել եմ, շարունակական պետք է իմ գործը ավարտին հասցնեմ ու մինչև վերջ էլ իմ նպատակները փորձել եմ իրականացնել։ Սաուդյան Արաբիայի թագաժառանգ Սալմանը, Յասիր Ալ-Ռումայան ֆոնդի նախագահը, Սաուդյան Արաբիայի զարգացման հենց այնպես պատահական մարդիկ չեն եւ նրանց գեղեցկությունը, նրանց մարդկային որակական, այպես ասած առհավատչյան եւ արժանահավատությունը բարձր հարցության վրա է գտնվում, որովհետեւ նրանք կարողանում են նույն կազմակերպությունների ներկայացուցիչներին, իրենց ներկայացուցիչներին լսել, այնուհետև հրավիրել, նստել, քննարկել, խոսել եւ ծրագրեր առաջարկել։ Ես հիմա էլ եմ ասում, պատրաստ եմ այդ ծրագրերը նաեւ իրագործել Սաուդյան Արաբիայում։ Կոչով եւս մեկ անգամ դիմում եմ գործարար աշխարհի մարդկանց, բարերարներին, հատկապես նրանք, ովքեր որ շահագրգիռ են համագործակցել մեզ հետ։ Մեզ պետք է ձեր օժանդակությունը, ձեր օգնությունը, մեզ նաև պետք է դրսում ապրող արաբական երկրներում ապրող մեր հայրենակիցների օգնությունն ու օժանդակությունը, ովքեր որ ցանկություն կունենան հրավիրել մեզ որևիցե արաբական լիգայի, որովհետեւ մենք կարողանանք հետագայում նաև մեկնել Ռիադ, մենք պատրաստ ենք այդ երկխոսությանը, այդ զրույցին, այդ այսպես ասած գաղափարական միասնական աշխատանքների կատարմանը եւ ես համոզված եմ, որ մենք այդ արդյունքները գրանցելու ենք եւ գրանցելու ենք մոտ ապագայում։ Կան դժվարություններ, հաղթահարվում են, այսպես է, այս գործընթացներում ամեն ինչ չի շուտ այսպես չի լինում, ուղղակի ել եմ ասում զիգզագաձև ճանապարհով չգնալու համար, ընտրելով կարճ ուղիղ համատական գիծը, պետք է ամեն ինչ անենք մեր ճանապարհների մեր ակետից բկետին հասնելու համար ճանապարհը կրճատելու համար, որպեսզի ապարդյուն աշխատանք չտանենք։ Ես համոզված եմ, որ 25 թվականը, քանի որ նաև շատ կարևոր տարի է իմ գործունեության ավելի խորքային ծավալման համար, ես համոզված եմ, որ լինելու է հաղթանակի տարի եւ նոր հաջողություններ գրանցելու դեպքում նաև գրքիս մասին, որ խոսել եմ, արդեն գիտեք, մենք այնտեղ, հենց այնտեղ, հենց մայրաքաղաքում իրականացնելու ենք այս կառույցի բացումը, առաջին բացումը, ֆիլիալի մասնաճյուղի բացումը լինելու հենց այնտեղ, ու համոզված եմ, որ մեր շատ գաղափարակից ընկերներ,
եւ մշակութային եւ քաղաքական գործիչներ եւ նաեւ արվեստի, սպորտի մի շարք այլ գործիչներ ինձ հետ կիսում են իմ կարծիքները, որ չպետք է հանձնվել եւ պետք է գնալ դեպի առաջ։ Հուսամ մոտ ապագայում նաեւ այս թեմայի հետ կապված որոշակի ասալիքներ կլինեն, նորություններ կլինեն, իրելու դեպքում նույնպես կիսվեմ ձեզ հետ, հետևեք ազատ խոսափողին, հետևեք իմ հաղորդումներին, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, մնացեք խաղաղությամբ եւ մինչ նոր հանդիպում, բարին ընդ ձեզ, շնորհակալություն։